Բարի օր սիրելի հեռուստադիտող, այսօր պատրաստելու ենք առողջ ուտեստ, որի մեջ կա եւ հավ, եւ փանճարեղենով շատ հետաքրքիր աղցան, ինքը դառնում է վերջավորության full meal, այսինքն ամբողջական ուտեստ, որը կարող ես ուտել եւ առողջ ապրել մշտապես։ Իսկ ինչ հավով ենք պատրաստում, իհարկե զանգեզուրի հավով, ես այսօր ընտրել եմ գրծքամիս, կարող եք գրծքամիսը կես կիլո վերցնել ու համեմունքները ավելացնենք ու արդեն տեսնեք ոնց ենք պատրաստում։ Իսկ մենք ինչ հավ ենք օգտագործում, իհարկե զանգեզուրի գրծքամիսը։ Այսօրվա պաղաթյադոմսի համար մեզ պետք է կես կիլո հավի գրծքամիս, մի փունջ ռուկոլա, 2 հատ ջաքնտեղ եփած եւ կես հատ լիմոն, կես բաժակ ընկույզ, 100 գրամ ֆետա բանիր, 5-6 բջեղ սխտոր։ Համեմունքներից օգտագործելու ենք աղ, սև բողբեղ, կարմիր բողբեղ կծու, պապրիկա, անանուխ եւ օրիգանո։ Եվ իհարկե բարձր որակի ցիդապտղից հետ։ Ինչպես տեսնում եք, մենք իրանց ունեցած բոլոր պրոդուկտները կամ ապրանքները օգտագործում ենք եւ ես մեկ առ մեկ ամեն ինչից գոհ եմ, քանի որ ես էլ եմ մի քանի բան փորձարկում, որը ես չգիտեի իրանց մասին ու շատ դուրս գալիս է, երբ որ որակով է ու ապահով եւ բնական։ Վերցնում եմ 2 հատ ու ավելացնում եմ այստեղ։ Հիմա ինչ ենք անում, որովհետև գրծքամիսները եղածին պես պետք է marination անենք, ես ուզում մի հատ ուղագի իրան տապակացնել։ Հիմա բերում եմ այսպիսի ափսե, ավելացնում եմ օրիգանո, պապրիկա, աղ, սև բողբեղ, ցիդապտղից հետ եւ լիմոնի տաշուկ կամ քերուկ։ Ավելացնում եմ օրիգանոն, սև բողբեղ, բողբեղը, աղը, ավելացնում եմ լիմոնի կեղև, էսի շատ լավ թարմություն է տալիս հավին, անպայման, քանի որ մեկ այս լիմոնը կամ կիտրոնը օգտագործել ենք մեր աղցանի իբր սոուս, իր կեղևն էլ օգտագործում ենք իբր marination-ի մի մաս, marination այսինքն մարինատ։ Եվ ունենք այսպիսի զանգված, տեսեք, մի կողմը անում եմ, հիմա այս ափսեի մեջ կտնեմ և մյուս կողմը կանենք, որպեսզի բոլոր մասերը ունենան այդ marination-ը կամ մարինատը։ Եվ այսպես հավին վրա թնում ենք, ավելացնում ենք այդ համեմունքները, որ մենք խառնել էինք և կամաց արդեն կտապակենք։ Իսկ մինչ այլոց մինչև հավը տապակվի, մենք կպատրաստենք աղցան, այսպես։ Դե ինձ սիրելիներս, մեր հավը արդեն համեմել ենք, հիմա մի հատ ստեղ մաքրենք, սրբենք ցավայով, այս տախտակը քանի որ հավ ենք օգտագործել, մի հատ լավ լվանամ ու հետ վերադառնամ ցեզ։ Եվ ունենք շատ մաքուր տախտակ։ Մի հատ բերում ենք մեր այդ բռնիչը
միացնում եմ գրակը եւ հավը դապակել եմ։ Ամեն մեկ կողմը մոտավոր 8-ից 10 րոպե հանգիստ։ Եթե դուք լավ դապակացրել եք իմ նման, կարող եք քիչ, եթե չեք դապակացրել, ավելի պետք է եպեք։ Իսկ մինչ այդ որ մեր հավերը դապակվեն, արդեն կպատրաստենք աղցանը։ Սկսենք աղցանի սոսը պատրաստել, ուրեմն այդ նույն գիդրոնը, որ իր գեղևից վերցրել եմ lemon zest, այսինքն լեմոնի համ, որը գեղևից է գալիս, քերում ենք գեղևը եւ ունենում ենք, քամում եմ, որպեսզի ունենամ աղցանի dressing-ը կամ սոսը։ Լիմոնի հյութ, ցիտաբտղից հետ, աղը քիչ ենք անում, որովհետև այն աղցանը, որ ֆետաբանիր ունի, աղը ուշադիր ենք անում։ Բայց մեկ-մեկ լինում է, որ ֆետաբանիրը շատ աղի չի լինում, նորեն ուշադիր ենք լինում։ Հիմա ավելացնում ենք անուխը, իսկ անուխը մենք դրել ենք այստեղ։ Մի հատ խառնում եմ։ Հիմա այստեղ մնաց ավելացնենք սխտորը։ Սխտորը շատ է սիրում ես աղցանը։ Սխտոր չի սիրողները կարող է ասեն, բայց առանց սխտորի չի լինի, ոչ չի լինի։ Ես անգեղծ եմ։ Եթե մեկ-մեկ լինում է, որ կարելի է առանց սխտորը ասում եմ, բայց այս սխտոր սիրում եմ։ Բազուկը, արգուլան կամ ռուկոլան եւ ընկույզը։ Եվ դե իհարկե ֆետաբանիրը։ Եղավ։ Հիմա գնանք հավը նայենք։ Այստեղ պատրաստ է։ Նայեք ինչքան ախորժելի տեսք ունի։ Հիմա պետքա ճակնդեղը կտրատենք։ Մի հատ ցերնոց հագվին, որպեսզի կասկարմիր չլինի ձեռքերը։ Այսպես կտրատում ենք, փոքր կարագուսիներ պետքա կտրատենք, շատ հեշտ է, հատուկ ցև պետք չունի, որովհետև շատ հարմար պետքա լինի պատառների, այսպես։ Հավը արդեն դապակվում է, մի քիչ չենք մոռանում։ Կարող ենք մի հատ նայել։ Թեր գուզե։ Մի հատ նայում ենք, ինքը փափուկ է մեջից։ Թեր հանգիստ գուզե։ Շարունակում ենք։ Այսել ստեղ։ Հավը կարող ենք մի հատ էլ դարձնել։ Ինչ ենք անում։ Սկզբում մենք պատրաստում ենք աղցանը, իր վրա ավելացնում ենք ամեն ինչ ու վերջում հավերը շերտ-շերտ ենք անում ու ավելացնում ենք աղցանի գողքը։ Ստեղ ունենք արդեն մեր արգուլան կամ ռուկոլան։ Այս վիճակով ավելացում եմ։ Ավելացրեցի արգուլան կամ ռուկոլան։ Հիմա ավելացում եմ ճակնդեղները։
Այստեղ թողում եմ, որովհետև հավը պետք է տնեմ։ Հիմա անգույսն եմ դնում։ Ձեր նախասիրությամբ կարող եք դասավորել աղցանը։ Իր ամենակարևոր բաղադրիչը սոսն է, որովհետև շատ է սիրում ճագնտեղը այս սխտորով անուխի սոսը։ Հիմա ավելացում եմ սոսից։ Այսպես տարածում ենք ու պատրաստում ենք ընդունելու մեր հավին։ Իսկ վերջում ֆետա պանիրը այսպես ավելացնում ենք։ Էս իմն է, մի հատ փորձում ենք բադրակաղով։ Դարք է։ Նայեք ինչքան լավ խրխտան հավ ունեցանք։ Իրականում այս բաղադրատոմսը ունեմ ես Բալյանս Պայշաղիկում, որտեղ մենք առողջություն ենք տալիս ամեն օր, այսինքն մարդը ուտում է շատ համով ու չի զգում, որ ինքը որևէ մեկ դայետ անում, բայց ինքը ուտում է առողջարար եւ սննդարար միան։ Նայեք ինչքան լավ, փափուկ, դրսից խրխտան, ներսից հյութալի։ Ասել ենք կտրում։ Այս իրականում այս հավը կարող եք մշտական պատրաստել, ովքեր որ փորձում են դայետ պահել, դիետա, կարող եք այս հավը մշտական անել ու ինչ որ ուրիշ աղցան անել կողքը, բարդաթիր չէ այս աղցանը։ Եվ այսօրվա խորոված հավով բազուկով աղցանը պատրաստ է։ Դուք էլ պատրաստեք եւ վայելեք։ Բարի խորժակ։ Դե ինչ, անհամբեր եմ ուտեմ, անհամբեր եմ վայելեմ այս համովությունը, բայց մի քիչ ցետ ուրախ եմ, որովհետեւ էսի ուտելուց հետո երկու օպշն ունեմ, այսինքն երկու տարբերակ։ Որովհետեւ ես սիրում եմ ինչ-որ համովություն ուտելուց, ցետ փոքր քաղցր վայելել։ Սո երկու տարբերակ ունեմ։ Կամ խմելու եմ մազայի մանգոն, ոնց գիտեք, ես սիրում եմ այդ մազայի մանգոն շատ, ու այս համովությունից հետո դա ամբողջացում է։ Իսկ երկրորդ տարբերակը, քանի որ մենք ունենք նոր գործընկեր Smile Sweet անունով, որը այստեղ իր համովությունները տեսնում եք։ Ես ուզում եմ նախ ողջունել եւ ասեմ բարով եք եկել մեր դաղավար։ Գիտեմ, որ մենք ձեր համովությունները վայելելու ենք եւ միևնույն ժամանակ բոլոր հայրենիքի հայ ժողովուրդը վայելելու է, որովհետև բոլորը դիտում են Keton TV եւ Համի Գախնիկ եւ բոլորը նայում են մեր բաղադրատոմսերը, մենք ինչ ենք պատրաստում, ինչ ենք ներկայացնում մեր հերոստատիտողին, այլևս ունենք այս համովությունը, որովհետեւ մենք վայելենք ամեն մեկ այսպիսի համովությունից հետո եւ դուք էլ արդեն ծանոթանաք իրենց ապրանքներին, որովհետեւ այնքան հարուստ ու այնքան շատ տարբերակներ ունեն, որ կարող եք ամեն օր մի հատ փորձել։ Բայց ամենակարևորը, որ պատրաստված է շատ մաքուր մթերքներով, կարակով, ավելի ճիշտը շատ որակավոր կարակով եւ ճիշտ
դնական մեթոդներով։ Ցո ուզում եմ այսի ուտել վայելել ու հետո էդի վայելել։ Հիմա գսեք այս աղջիկը ինչքան է ուտում։ Իրականում ես համով ուտել սիրում եմ, ինչ անեմ։ Ստեղից մի հատ հապ եմ վերցնում։ Մի հատ էլ ուզում եմ ստեղից ճակնդեղ իրա սոսով։ Իրականում այսպիսի համովություն դուք չեք կերած եւ չեք պատկերացնի ինքը ինչքան բարձ ձևով է պատրաստված ու լավ մթերքներով եւ ինքը առողջ ծառար է։ Այսինքն դուք այսպիսի ուտելիք որ ուտեք չեք ճաղանա, ընդհակառակը կնիհարեք եւ կամ կբահեք ձեր արդեն քաշը, որ ամեն օր պետք է առողջ եւ ցննդարար սնվենք եւ չվախենանք համով ուտելուց։ Դե ինչ, ցտեսություն, ես վայելեմ այս համովությունը, դուք էլ գնացեք, վերցրեք հավը զանգեզուրից, համեմունքները մարանեգից, ջուրը սիլից եւ իհարկե կղծելները Smile Sweet-ից։ Դե ինչ, ես հիմա ես եմ ուտելու, մի հատ էլ մի քանի հատ ընտրեմ ու գնամ։ Դե ինչ ենք ընտրում, ասեցի ես մի հատ Snickers-ից եմ ուզում, մի հատ էկլերներից, այս կլոր էկլերներից փորձենք եւ մի հատ էլ այս իրենց ելակովը շատ լավն է։ Վերջ երևի, արդեն կճաղանամ։ Գնացի, ես ես եմ ուտում եւ ես։ Пока։